Լևոնի մաման ասել էր, որ մեր սիրելի մարդկանց հոգիները շփվում են թռչունների հետ։ Այնքան կուզեի ծանոթանայի ձեր ճյուղերի հետ։ Ամեն անգամ զանգում է երեքիս, ասում է երբ եք ամուսնանում, երբ եք ընտանիք կազմում։ Ինչ կա, ինչի համար ես եկել։ Ինչի զանգերս չես պատասխանում։ Հաստատ ստեղ ես դրանց տեսել։ Դե հա, հեսա, փողի տեղը ոսկի բերեց տվեց։ Համ աղջիկն ա ծանոթ, համ էլ ոնց որ տղեն ա ծանոթ։ Դու։ Կարելի է։ Դու չթողեցիր, որ ես Արսենի հետ գամ ստեղ։ Հենց դու ստիպեցիր, որ ես Խորենի հետ ամուսնանամ։ Եթե մի քիչ ինքնասիրություն ունես, տեղդ ասա, պիտի հանդիպենք։ Ես գիտեմ ինչ ես անում, լսում ես։ Թող, թող, գնա, խնդրում եմ, գնա։ Չես կարող ինձ քեզանից հեռու պահես, Սևա, չես կարող։